Աղվածը ժորջ ջան, սա Շիրակի մասնաճյուղն է, Մաքսատան։ Եվ ասում են վարչապետի հորդորները դրոշի ճիշտ օգտագործման հետ կապված տեղ չի ասա։ Հիմա պետին փոխանցեք երևի։ Երևի պարոն վարչապետը պետք է պետին փոխանցի, որ սա այս տարածքում չի կարող դրոշը օգտագործվել այն նպատակով, ինչ որ օգտագործվում է։ Ահավասիկ։ Ինչ նպատակով է օգտագործվում դրոշը։ Եվ սա այն բանից հետո, երբ որ աղմկահարույց այդ դեպքերը եղավ, ուրեմն շատ բան կա մտածելու մեր երկրում, եւ այս Մաքսատան պետը եւս պետք է համապատասխան պատժի ենթարկվի ինչ-որ նախորդները, որովհետեւ սա խոսքերով չէ, էլի ինքը ամեն օր անցնում տեսնում է, չի տեսնում այս ամեն ինչը, իսկ եթե չի տեսնում, իրա պրոբլեմն է, թող իր համար տեսողական սարքեր ձեռք բերեն։ Արբերագը ընտրենք ձեր այդ փոխ հարաբերությունը, որ դուք ստապ աշխատեք, ինչ է քաղաքացիներին այստեղ սպասեցնել տալիս։ Հարց եմ տալիս ձեզ, քաղաքացիներ, չէ, ձեզ եմ հարցնում, դուք եք հրավիրել ինձ այստեղ, ես ձեր հրավերը ընդունել եմ, բանկի զանա, ինչև դրոշ ինչև վարակույր օգտագործում, տեսել եք դուք։ Տեսել եք, որտեղ պետքա ներկայացնել։ Հիմա ձեզ եմ ներկայացնում, ամբողջ երկիրը ձեզ է նայում, ինչ եք ներկայացրել։ Գրավոր կներկայացնես։ Գրավոր չեմ ներկայացրել, դուք եք կանչել, եկել է։ Բողոք չէ, հարց եմ տալիս ձեզ։ Ձեզ հարց եմ տալիս ձեր աշխատասենյակի մեջ։ Ես բոլոր հարցերին պատասխանեմ։ Ինչ չեք պատասխանել, դուք եք հրավիրել, ես էլ եկել եմ։ Հիմա ես պատասխանեք, դրոշ ինչ է վարակույր օգտագործվում։ Այդ տարածքը չեք տեսել դուք, որ այսինքն տեսել եք, ձեր ինչ եք անել, չեք տեսել, բայց ինչ եք ասում վարձակալության։ Երևի ձեր տարիքը գիտելիքներ եւ փորձը բացարձակ չի համա պատասխանում այստեղ աշխատելու։ Հիմա այստեղության ով է այս սկինը։ Ո՞վ է սկինը, խնդրում եմ ներկայացրեք։ Ո՞վ է։ Ինքը ինչքան ժամանակ է այստեղ աշխատել։ Դուրս եկել ու մի շարքեր։ Դուրս չեմ տալիս։ Հարց եմ տալիս, քաղաքացուն ինչի՞ չի սպասարկել։ Դուք իրավունք ունեք առանց ինչ-որ վերաբերյալ ունեք։ Ձերքը, դուք պետք է որոշեք, հա։ Դուք պետք է իմ իրավունքները որոշեք։ Դուք եք հրավիրել։ Դուք եք հրավիրել անհարգալի խոսածել եք իմ հետ։ Հիմա էլ եք անհարգալի խոսում։ Հիմա էլ եք անհարգալից խոսում քաղաքացի։ Ձեզ չեն սովորեցրել, ոչ պետք է խոսեք մարդկանց հետ։ Լավ չեն սովորեցրել ձեզ։ Այդ պետք է սկզբից պետք է սովորեցնեն ոնց շփվեք քաղաքացիների հետ։ Հետո նոր պետք է ձեզ պաշտոններ վստահվի։ Հիմա դուք ինչ եք քաղաքացու մերժե ինվոյսը։ Ձեզ եմ առադառնում։ Ոչ հավաստի հաշվապահ։ Ոչ հավաստի մերժման հիմքը խնդրում եմ ինձ տվեք։ Հայդարագիր ինտերնետ։ Խնդ դուք ասում եք ոչ հավաստի, ես ձեզ ասում եմ հիմա հիմքը տվեք։ Հարգելիս, ձեր ազգազգանունը ինչպես է։ Միրոյան, խնդրում եմ հիմա ես դուրս կգամ, որտեղ ես էստեղ անելիք չունեմ, պարզ է ինձ արդեն էստեղած մթնոլորտը, դուք 10 րոպե ունեք, որ այդ դրոշի հարցը լուծեք։ Լուծված է։ Ավելի լավ, որ լուծված է։ Ես դուրս կգամ, խնդրում եմ ինձ հիմքը տվեք մերժման։ Ստեղություն։